Հետաքրքիր չէ, որ ամենադժվար հարցը տալիս է ոչ ընդդիմադիր, դուք ընդդիմադիր չեք, չէ՞, ինչքան գիտեմ։ Հա, ոչ ընդդիմադիր լրատվա, խոսքի ազատությունը, այս կուսակցականն է ամենադժվար հարցը տալիս։ Դա բարդ է։ Դա իրոք բարդ է եւ այն, որ մենք անընդհատ եւ վարչապետը անընդհատ ներկայացնում է հատիկ առ հատիկ տրամաբանության մեջ հետ բերված գումարները եւ հետ բերված գույքը Հայաստանի Հանրապետության, դա դրա վառ օրինակն է։ Իսկ ինչ վերաբերում է ինչի Ռոբերտ Քոչարյանը մինչեւ այդ պահը նստած չի կամ նստած չի այն մյուսը, դա իրավապահների դաշտում է։ Ես այդ հարցին սկզբում պատասխանեցի, մեր համար դժվար է եւ ոչ թե դժվար, անթույլատրելի է զանգել Հայաստանի Հանրապետության դատախազին, ասել Ռոբերտ Քոչարյանը պետք է 4 ժամ հետո բանտում լինի։ Շատ ցանկալի է, շատ ցանկալի, ոչ միայն իր հետ կապված, այլ շատ տարբեր մարդկանց հետ կապված, ովքեր մարդագյուլել Հայաստանի Հանրապետության Երևանի կենտրոնում, որ վզներից տանեն գցեն պադվալները։ Բայց ասում եմ, ես հրեշին սպանողը կդառնում է հրեշ, հա, մենք այդ հրեշին խեղճացրել ենք, մենք այդ հրեշին քշել ենք, մտցրել ենք իր բունը, մենք այդ հրեշին իր բնի մեջ պահելու ենք այնքան ժամանակ, մինչև ինքը իր պատիժը ստանա ու ինքը իր պատիժը ստանալու է։ Նիկոլ Փաշինյանը։